Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ես հիմա մի հատ շտաբ եթեր կանեմ, եթե օրվա մեջ դեպքերը զարգանան կրկին հրատապ եթերներով կանադառնամ հարցին։ Նախասեմ ձեզ, որ տեղեկություն ստացա, ոստիկանը, որը փորձեց անհետ մնալ, ուղղակի տեղեկացրեց, ինչ է եղել գիշերը։ Ըստ ոստիկանի խոսքի, էլի եմ կրկնում, որը նույնպես համարում եմ, հիմա կասեմ ինչ եմ համարում հավանական, իրենք կանգնած են եղել, որպեսի կարգը պահեն, իրենց հրամանատրված եղել, չթողնեք ժողովուրդը առաջ գա, եւ եթե կարգը խախտեն, որ Նիկոլ Փաշինյանը դուրս գա, եթե կարգը խախտեն, ուղղակի ձերբակալեք։ Եվ ասում եմ, դա տևել է դեպքը մի քանի վայրկյան։ Ետևից դիմակներ դրած անհայտ անձինք, նույնիսկ ինքն էլ ասում, ես չեմ կարող ասեմ հայ ինչ է, չէ, հարցակվել են ոստիկանների ու ժողովրդի վրա, սկզբում ժողովրդի, հետո որ ոստիկանը տեսել է իբր սպեսնազն է, իրանը պաշտպանում, սկսել են խփել ոստիկաններին էլ։ Եվ այդ արանքը խառը վիճակը եղել, մի քանի վարկյան փորձել են հասկանալ, խփել դրանք ոնց որ խփել են երկու կոմին կռիվը գցել են, նույն արագությամբ շարքերի մեջ անհետացել են։ Անհետացել են շարքերի մեջ, եւ ինքը ասում է, որ այս ամբողջը անում են, որ ըստ երևույթին հետագայում բարձեն միայն ոստիկանության վրա։ Ասա ես չեմ ասում, մենք ամեղ ենք, հա, մենք ձերբակալում ենք, բան, բայց այդ պայթյուն բանը, որ արել են, ամեն ինչը, դա եւ ժողովրդին ծեցելը, դա արել են այդ հատուկ ջոկատայինները, որոնք դիմակներով էին, եւ չեմ կարող ասել, որ ազգի ներկայացուցիչ են, սա ոստիկանի բառերն է, չի կարողանում ասի։ Ասում եմ, այնքան արակա կատարվեց, սա մի 20-30 վարկյանի մոտավորապես բանը կատարվել, որ խառնաշփոթի մեջ չհարցրեցին, զգայինք երկաթներով եւ այլն մարդկանց խփելը, ժողովրդին խփելը, հետագայում նաեւ ոստիկաններին խփելը, որ իրար դեմ դուրս կան, նույնն է։ Ես հիմա ասեմ, ինչեմ ես սրան հավատում։ Բացատրեմ։ Հիշեք, նույն դեպքերը եղավ 2022 թվականի հունվարին, երբ որ Ղազախստանում ես այդ մասին խոսել եմ, հարցակվեցին ժողովրդի վրա իբր սարքեն քաղաքացական պատերազմ, նրանց մեջ աչքի են ընկնում կարմիր կուրտկաներով տղաները, որոնք ամենաշատն էին հրաարում ոստիկաններին պարապած, խփում էին ոստիկաններին, ծեծում էին ու փախտում էին ոստիկան ընկնում էր ժողովրդի մեջ, իրանք շարքերով փախտում էին։ Նույնը կատարվեց նաև Կրոկո Սիթիի դեպքում, Սիթիի պայթյունի դեպքում, երբ որ ասեցի, նստածների մեջ բոլորը փախտում էին, չէին հելնում, ամեն ինչը հետևում էին, կապույտ վերնա, կապույտ սվիտերներով ու ժամացույցը աջ ձեռքին կապած տղաներ, որը նաև հատուկ ծառայության նշան է, աջ ձեռքին կապում են հատուկ ծառայությունները, որտեղ թե սնայպեր խփելուց եւ ամեն ինչից ավելի հարմար է եւ տարբերան նշան է։ Նույնը կարակ նայեք սրանց, բոլորը ովքեր գցել են նկարները, երեք խոսել եմ ավտոմատների մասին, դիմակավորների, ես ոչ թե կարծում եմ, համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը, որ շնորհակալություն հայտնեց իբր ոստիկանին, նա հայտնեց իր տիրոջը թուրքին ու ռուսին։ Իմ համոզմամբ թուրքերն ու ռուսներն են սա արել, որովհետև արդեն տեղեկություն կար, հաղորդել եմ, որ Ռուսաստանից եկել են պատժիչ ջոկատներ, որ ժողովրդին ջարդ են։ Այն ինչը եղավ ժամանակին, մարտի 1-ին, էլի Նիկոլ Փաշինյանը գործարքի գնալով Սերժի, Լևոնը, Նիկոլը, Սերժը, Քոչանը գործարքի գնալով ռուսական չերյոմուխա զենքերը, որոնք գտնվում են միմյան ռուսական հատուկ ծառայության ձեռքին, այդ չերյոմուխաներով կրակեցին ժողովրդին, փամփուշները մնացել էր որպես իրեղենապացույց, Նիկոլ Փաշինյանը եկավ, փամփուշները կորցրեց։ Այնպես որ հարգելիներս, Նիկոլ Փաշինյանես, հիշում եք երբ էի ասում, որ ինչ ասես գրում էի, այդպես բան չի լինի, հանգիստ տունը նստած էիք, Սարքելույա, Բարդուղի Մոսյան, գիշեր, ասածիս պես ինքն է դանդաղ պատուանը բաց անցնելու է ու տեսնի ոնց են իրար ուտում ժողովուրդն ու զորքերը։ Ես կոչ եմ անում, դիմում եմ բոլոր ոստիկաններին, բոլոր ոստիկաններին, եթե ձեր մեջ այսքան խիճ կա եւ ձեր մասին եք մտածում, ձեր ընտանիքի, որ վաղը միսօր չտանեն ձեր երեխային, ձեզ դատեն ձեր երեխան չմնա առանց հայր, առանց մայր, ձեր մայրը չլացի, հետ կանգնեք, հրաժարվեք գործից, թեկուզ ձեզ ուզենան դատեն, ավելի լավա փառքով դատվեք, որ հայազգի դեմ դուրս չեք եկե, քան թե հետագայում դատվեք, կամ շատ հնարավոր է, որ այդ խփելուց ոնց որ կազմակերպեցին ՊՊՑ գնդի գործը Բևերն ու Սերժը, մարդ սպանեն քցեն ձեր վրա, կամ ձեզ սպանեն, այդ մահացող ոստիկանը դուք լինեք, ուշադիր եղեք ասասներից եւ հրաժարվեք այդ ազգակործան գործից։ Իսկ ինչ ես չեմ խոսալու Նիկոլ Փաշինյանի մասին, որովհետեւ բոլորը տեսնում եք, երբ որ նրա թիմը գոռում են, հայում են, դա նշանակում է պարտվելա։ Ով է գոռում հայում, այն մարդը, որը էլ ձեռքը ոչինչ չունի, հայումա պարտվելա։ Հիմա մեկը կգրի, դու ես Նիկոլ Փաշինյանին վիրավորել հայը, այո, որովհետեւ ձեռքներս ոչինչ չկա, իսկ հիմա ինչի չեմ հայում, որովհետեւ գիտեմ, որ ինքը գնալու է։ Արդեն հաղթանակը երևում է։
Ես էլի եմ կրկնում, ոչ մեկ թող կուրկ չվերցնի Բագրատ Սրբազանին, թող վերցնի, որ սա ազգային գործ է։ Բագրատ Սրբազանը ուղղակի միջոցն է, ղեկավար, թե չէ սա ազգային գործ է։ Ուզում եմ երկու լուրել ասել եւ ասել այս լուրերին այսքանով առայժմ կասեմ, եթե երեկոյան եղավ կավելացնեմ։ Երկու բան ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը փրկեց, ուղղակի փրկեց, փրկեց Ադրբեջանին կործանումից։ Ըստ նորեկած տեղեկությունների, Ադրբեջան ղազախական երկաթ գծերը 70% անկումա ստացել, 70% որ ռուսներին օգնություն ատվել, սկսել են սանկցիա անել ղազախներից ոչ մեկ չի օգտվում, բացառությամբ Չինաստանն ու իրենք, որ շատ քիչ է, Եվրոպան եւ Արևմուտքը չեն օգտվում, սանկցիայի տակ են, դրա համար էլ ղազախները գնում են մինուս, իսկ ղազախական երկաթգիծը դա ուղիղ Ադրբեջան բերող էներգակիր եւ ապրանքներներ, որը սպասում է նաեւ Ադրբեջանին շատ ծանր իրավիճակում։ Եվ ուզում եմ հաջորդն էլ ասել ու այսքանով կավարտեմ այս կարճ եթերը, Թուրքիայի 20 նշանավոր ֆիրմաներին դրել են սանկցիայի տակ Ամերիկան, որն էլ ազդել է հենց շեշտակի դոլարի կուրսի թանգացման։ Այս 2-3 օրը կտեսնեք շեշտակի դոլարի կուրսի թանգացում։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, որ նոր սանկցիան Ռուսաստանի, որը վերաբերվում է արդեն ինտերնետի եւ նման ծրագրավորման ծառայություններին, որը փակելու է Ամերիկան, սա եւս ավելի կհատասնի Ռուսաստանի վիճակը։ Այսինքն այն ինչ փորձում են անել Հայաստանի գլխին, չի ստացվելու։ Հայաստանը այն երկիրը չի, որ փորձեն ռուսներն ու թուրքերը ուտեն Հայաստանին։ Սա չի լինելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի մասին ես չեմ խոսում, նա արդեն պրծած է, նա արդեն գնալու է, սկսում է անկապ բաներ անել։ Այսքանով ուզում եմ ավարտեմ այս ժամի հաղորդումը։ Հիշեք, մահ հայազգի թշնամիներին կապ չունի արտաքին թե ներքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում ու Բագարանում, հաջորդ տարին Մուշում, Վանում, Կարինում, Կիլիկիայում, Անգորայում եւ Պոլսում։ Ամեն ինչ